Հայոցներ Մաշկարիցի եւ Արմյուզի Տաղավարի Սերգեյ Սարգսյանը Նարեկ Մարկարյանը եւ մի ամբողջ ժողովու քաղաքական երիտասարդի միակ հեռուստաշոու Arm Comedy Բարև ձեզ, դուք դիտում եք Arm Comedy։ Մարդում ենք խափում։ Հա, իրականում բոլորս էլ գիտենք, որ դուք դիտում եք ֆուտբոլ, ու արդեն քանի օր է դա եք դիտում։ Ու դեռ քանի օր պիտի դիտեք, այնպես որ այս թողարկումը այն 3% հայաստանցիների համար է, ովքեր իրենց մեջ ուժ են գտել ու դիտում են մեզ, այլ ոչ թե ֆուտբոլ։ Նրանց համար, ովքեր մտահոգ են այս երկրի ճակատագրով։ Դե էլ է 3%-ն է, էլի։ Հա, դե ի՞նչ անենք։ Մենք էլ մեր կողմից ինչ կարող ենք անենք, որպեսզի այս թողարկումը լավ անցնի։ Իսկ այսօրվանի մեջ լինելու է Աժենիստերի դժվար օրերը, դուգանքները իջեցնում են։ Կենթանիների պաշտպանության օրը Աժեյում, ինչպես կազմակերպել կորպորատիվ պատմամշակութային վայրում։ Էքսկլյուզիվ ռեպորտաժ Նարեկի մեծ հաղթանակի մասին։ Չնայած ամռան շոկին, պատգամավորները շարունակում են աշխատել հանուն երկրի զարգացման։ Վերջին օրերին ազգային ժողովում կրկերը տաք էին, ինչպես քաղաքապետարանի թարմ փռած ասֆալտը նոր-նորքի շատ նորմալ պողոտայի վրա։ Անպայման պետք է մտցնել, հա՞ դա։ Սովորական օրենսդրական համատություն էր, վայ։ Մեծամասնությունը հավաքվում էր օրենքներ քննարկելու, ինչպես հավաքվում են ախալքալակի ասֆալտային մասնագետները երկար գործողումից հետո։ Դեպի massiv գործողումից։ Բարգավաճ Հայաստանը Դաշնակցությունը ժառանգությունն ու Հայազգային կոնգրեսը ուղղակի չմասնակցեցին քվեարկությանը։ Միայնակ մնացած հանրապետականը չկարողացավ ապահովել օրինագծերի ընդունման համար անհրաժեշտ 66 ձայն։ Այդ տենց մանտրաշ վիճակ։ Բայց դա միակ խնդիրը չէր, նույնիսկ երբ հարցը լուծվեց եւ պակասող պատգամավորները եկան ու արդեն հնարավոր էր ինչ-որ բան քննարկել, համը հանում էին ուշացող խոսնակները։ Փոխնախարար Վախթան Միրումյանը չէր եկել խորհրդարան ներկայացնելու հաշվապահական հաշվառման մասին օրենքում նախատեսված փոփոխությունները։ Կներեք, ես օգտվում եմ այդ իրավունքից, թողից մեղադեմ, որ ես կանոնակալ օրենքը խախտում եմ, բայց ես չեմ պատրաստվում 5 րոպեից ավել սпасել զեկուցողից։ Տեսնում կանդրեք ժամը 11-ին։ Լավ, լավ, պետք չի տնստականալ։ Գուցե զեկուցողը փորձում էր գայի պողոտայով գալ, ընկավ ասֆալտապատման աշխատանքը։ Հասկացանք, վայ, լավ, այս օրը տենց, իսկ հաջորդ օրը խնդիրը նորից կրկնվեց։ Գրանցում։ Քվորում չկա, գործում է 3 ժամյա ռեժիմը։ Մի կողմից իհարկե մանտրաշ վիճակ, բա ոնց կլինի, քվորում չկա, բայց իրականում սա մի հիանալի լուր է։ Դա նշանակում է, որ վերջապես մենք հաղթահարել ենք չարաճճի մատների սինդրոմը։ Պատգամավորները կարող էին ձերքի հպանցիկ շարժումով սեղմել մի քանի լրացուցիչ կոճակ, բայց չարեցին դա, որովհետև սկսեցին ջոկել, որ բոլոր տեսախցիկները տանում են դեպի Arm Comedy։ Միգուցե իրենք իրենց պատգամավորներին վերջը քերեն, բերեն քվորումը ապահովեն։ Քերելը ո՞րն է։ Հո գայի պողոտայեն շատ նորմալ վիճակում գտնվող ասֆալտը չի, որ քերեն ու փոխարինը նոր։ Լավ, հասկացա, հասկացա։ Ի վերջո քվորումը տեղի ունեցավ, բայց ընթացքում ընդդիմությանը հավեսով բշտելու առիթը բաց չթողեց ԱԺ նախագահի տեղակալը։ Պարզապես հարց իմ ընդդիմադիր եւ ոչ իշխանական ուժերին։ Սիրելիներս, երբ որ նույն գործիքը կիրառում եք քաղաքական մեծամասնությունը, դուք մեզ մեղադրում եք ազգային ժողովի կանոնակարգ օրենքը խախտելու մեջ եւ ասում եք, որ գնացվելը պարտադիր է։ Հիմա նույն բանը իրենք են կիրառում, թող իրանք կողմնորոշվեն, իրանք օրենքը խախտել են թե չէ։ Լավն է, շատ լավն է։ Համարա ինչպես massive term, okay, okay։ Լավ, հիմա դիտենք քվորումի ապահովման այդ քաղցր բահը։ Հարգելի պատգամավորներ, քվորում ունենք, խնդրում եմ գաք դալիչ։ Նաև ասեմ հետևյալը, կարծում եմ, որ մի քանի րոպեների համար այդքան ջանքեր պետք չէր։ Ես համաձայն չեմ մայստրոյի հետ, երբեմն մի քանի րոպեների համար շապատների ջանքեր են պետք, եթե ոչ ամիսների։ Բայց ոնց որ ասֆալտի մասին չէր, հա։ Չէ, անցավ ոնց որ ռոմանտիկայի։ Իդեպ գրանցման ամփոփաթերթիկն ուսումնասիրելիս ընդդիմադիրները նաև հայտնաբերել էին, որ նախապես գրանցվածների մեջ ընդդիմադիր պատգամավոր կա։ Աղվան Վարդանյանը, ում ձեռքին էր գրանցվածների ցուցակը, չցանկացավ կոնկրետ անուն հնչեցնել, սակայն հետո պարզ դարձավ, որ ընդդիմության թևից միակ գրանցվածը ժառանգությունից դուրս եկած Խաչատուր Քոքոբելյանն է։ Բայց քանի որ ոչ մեկի մտքով չանցավ մոտենալ Քոքոբելյանին ու հարցնել դեպքի մասին, հարց առայժը մնում է օդի մեջ։ Ինչպես գայի պողոտայի ասֆալտի մի մասը։ Ապրես
Եվ այսպես ազգային ժողովը շարունակում է մնալ նույնքան թեժ, որքան Amazon-ի կուրծքը օգոստոս ամսին։ Երկար էի մտածել դրա վրա։ Մի 10 րոպե։ Վատը չի, բայց ԱԺ-ում այս անգամ քննարկվում էր կենթանիների իրավունքների հետ կապված մի նախագիծ։ Մեծ եւ փոքր, եղջերավոր եւ անեղջուր։ Հանգիստ, լավ, մի քանի դրվակ այդ օրենքից լսենք։ Օրենքով հարգելի պատգամավորներ, լսեք։ Արգելվում է կենթանիներին վախեցնել։ Դե բայց նորմալ է։ Դուխը կոտրես կենթանու, կարող է շարման լղկած ստացվի։ Ուրիշ ինչ է արգելում այդ օրենքով։ Արգելվում է կենթանիներին միմյանց նկատմամբ սադրել։ Լսեք, լսեք։ Արգելվում է կենթանիների առանց ցավազրկման ամորձատում։ Արգելվում է կենթանիներին առանց ցավազրկման եղունգների հերացում։ Հա, լավ չկա տես բան։ Կարո՞ղ դու ես գրել։ Ես մտածում եմ դու ես գրել։ Արգելվում է կենթանիների մարմինների դյուրազգաց մասերին սեղմելը։ Արգելվում է կենթանիների պոչերը ճզմելը, ոլորելը։ Արգելվում է կենթանիների գլուխներից, եղջյուրներից, ականջներից, ոտքերից եւ մորթուց բռնած քարշ տալը։ Հա, վաստատ դու ես գրել։ Չէ, վայ։ Կարո՞ղ էր հին սցենարիստներից մեկը ընկել ազգային ժողով։ Հա, էլի այդքան էլ օրենքի նման չի։ Այս օրենքա, ես բան չեմ կարդում։ Կարմ կոմեդիի չի։ Պարոն Մանուկյան, ո՞նց կարող ենք իմանանք այդ օրենքի հեղինակին։ Հա, կարող է համագործակցենք հետ ինչ-որ հարցերում։ Համար կարող է այդ միջազգային պահանջներն են, որոշ երկրներում օրինակ գառներին մորթում են Մոցարտի երաժշտության տակ։ Նորմալ է։ Լույս։ Չէ, այդ մեկը բրնձացի։ Հասկանում ենք, իհարկե, կենթանների պաշտպանության միջազգային կառույցներ եւ այլ շատ նորմալ է, բնական է։ Բայց դուք չեք նայե ինչա գրած եւ արդյոք սա կիրառելի է եւ չկիրառելու դեպքում պատժամիջոցներ պետք է հետևեն, չէ՞։ Ոչ մի խնդիր, վստահ եմ, որ նախարարությունը հստակ ամեն ինչ նախատեսել է, որ ոչ մի կենթանու նուրբ տեղերին սառը ձեռքով չկպնեն։ Տես բան կա օրենքում։ Չէ, այդ մեկն էլ եմ ոնց որ բրնձել, բայց այդ տիպի բաներ շատ կան։ Այդ ոչ մի զարմանալու բան չկա։ Կենթանիներեն, այո, նրանց նկատմամբ պետք է մարդասիրական վերաբերմունք ցույց տանք։ Դա Եվրոմիության եւ համաշխարհային միջազգային կազմակերպությունների ուրեմն պահանջներն են եւ մենք անդամագրվելով Եվրասիական տնտեսական միությանը եւ Եվրոմիության շուկաները մտնելու համար պետք է մեր օրենսդրական դաշտը համապատասխանեցնենք նրանց ուրեմն պահանջներին։ Այնպես որ նորմալ է գրված եւ ես գտնում եմ, որ դրանք անպայման պետք է ներառվեն օրենքի մեջ։ Իսկ դե մենք մեր կողմից փորձենք օգնել օրենքի կիրառմանը։ Սկսենք սկզբից։ Արգելվում է կենթաններին վախեցնել։ Իսկ հիմա մեր կրծեր գործընկերոջ միջոցով կփորձենք բացատրել ինչ չի կարելի։ Մհերը։ Չէ, նորայրը։ Երբեք չանեք սա։ Let me put me on top. Հաջորդը, չի կարելի կենթաններին միմյանց դեմ սադրել։ Այսինքն սա։ Արգելվում է կենթանիների առանց ցավազրկման ամորձատում։ Դե այսինքն սենս չանեք։ Այման մի բոսս կգնում։ Գունեն։ Մի 50 գրամ տեք խմեմ։ Մի առանց ցավազրկման եղունգների հերացում։ Երբեք չանեք սա։ Ապա բայց եղունգներս էլ չեն կարճ։ Ապա նորմալ է, հիմար է պետք է։ Մի Դե մենք մեր կողմից ինչ կարողացանք արեցինք այս օրենքի իրականացման գործածման համար։ Մնում է կենթայիներին մոտ կանգնած մարդկանց խնդրենք հետևել մեր ձեռնարկին։ Չէ, իսկ դու ո՞նց ես, Նորա։ Նորա այր, Նորա այր։ Իսկ այսօր ունենք մի հրաշալի դրական պատմություն, որը կարծում եմ պետք է շատ շատերին ոգևորի։ Այսօր Arm Comedy-ի հյուրն է հենց մեր Նարեկը։ Նարեկ, կպատմես ինչ առիթով։ Նախ միշտ երազել եմ Arm Comedy-ին հյուր լինել ու իմ փոքր էս հաղթանակն էլ որ եղավ, ասցի լավ առիթա, որ ինձ հրավիրենք։ Նարեկը համեստություն է անում, իրականում շատ մեծ հաղթանակ, շատ մեծ նվաճում ունի, որի մասին մանրամասն տեսանյութում։ Ես եկա աշխատանքի բարձր տրամադրությամբ եւ ուրախ քայլվածքով։ Այսպիսի քայլվածք ունենում են միայն այն մարդիկ, ովքեր հաղթահարել են կյանքի արգելքները, մարդիկ, ովքեր հասել են սարի գագաթին եւ հիմա նայում են ցած, մարդիկ, ում երազանքը հենց նոր կատարվել է։
Ապրես, շնորհավորում եմ, ուրախությամբ, շատ շատ լավ է, հրաշք, ապրես, երջանի գինես. Ապրես, շնորհավոր, ապրես, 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 լարոս կեզ. Դրամատրությունս էլ ավելի բարձրացավ, երբ տեսա ինչպես են ինձ ողջունում գործընկերներս. Մարդկանց աջակցությունը շատ կարևոր էր, առանց դրա այս ամենը կարողա չստացվեր. Ես հասկացա, որ բոլորը կիսում են իմ ուրախությունը, բոլորը հպարտ են իմ հաղթանակով. Բանն այն է, որ երեք ես, հիմա ուզում եմ ասել, բայց իմ հավատն էլ մի տեսակ չի գալիս, բանն այն է, որ երեք ես կերել եմ ծիրան։ Գիտեմ, սարսափելի թանկ էր, բայց ես աշխատել եմ ամբողջ տարի, ունեի որոշակի խնայումներ, ու ասեցի, ինչու ոչ գրողը տանի, ինչու ոչ։ Այսպիսի պայրին ես հասկանում, թե ինչ է ընկերությունը, ինչ է թիմը։ Գիտեք, Նարեկի պատմությունը ինձ էլ ոգևորեց, որոշել եմ, երկու շաբաթից ես էլ եմ ծիրան գնելու։ Նրանք ուրախանում էին իմ նվաճումով, կարծես դա իրենց նվաճումն է, նրանց աչքերում չկար նախանձ։ Անկեղծ ասած, ես այդքան էլ չեմ հավատում դրան։ Հա, ինքը ասում է, որ այս տարի ծիրան է կերել, հետո պետք է միանգամից հավատամ։ Նարեկը նման հարցում չէր խափի։ Կարող էր խափել, որ մի ժամ ջրի տակ առան շնչելու է անցկացրել, որ 200 հատ ջիմ է արել 3 վայրկյանում, բայց ծիրանի հարցում նա չէր խափի։ Նարեկը այդ տղեն չէ։ Ընդհանրապես մի բան կասեմ, բացի իր խոսքերից ոչ մի ապացույց չունենք։ Ես գիտեի, որ կարող են լինել թերահավատներ, դրա համար պատրաստված եմ եկել։ Այս կորիզը ես կպահեմ մինչև մյուս բերքառատ տարի։ Ինչ դասեր կարող ենք քաղել այս պատմությունից, եթե քո առաջ դնես հստակ նպատակ, ջանք ու երանգ չխնայես, ամեն ինչ կստացվի, անպայման կստացվի։ Այսպիսի պահերի համար արժի ապրել։ Ասենք չէր կարա այդ կորիզը ուրիշ տեղից վերցնել, ասենք կենտրոնական բանկի պահոցներից։ Եվ օրվա սյուր լուրը գառնի տաճարի դիմաց կազմակերպվել էր կորպորատիվ փարթի։ Երևի ինչ-որ բան սխալ ես ասում, երևի կորպորատիվ նարդի։ Այդ սյուր չի։ Դե փարթից սյուր չի։ Փարթի են անում։ Բանկերներ փարթի ուտել խմելուն ուրախանա։ Լուրջ եք ասում։ Մենք ստեբիլի տպավորությունը, թե քուրիկ ջան։ Գառնեու։ Այո։ Այո։ Որովհետև մշակութային օբյեկտում խորված ուտելը նաև մշակութային միջոցառումա դա դարձնում։ Ինչա, օբյեկտա շատ ջրվեժում կամ ձորում կարանտիներ, որ ընդեղ չկարացան այդ խորովածը ուտել։ Ստեղ չի լինելու խորոված։ Խորովածը վերվում է Երևան։ Դա ձեր գործն է, ձեզ վերաբերում, ո՞վ ոչ դա ձեզ չի վերաբերում։ Ձեր պապայիցն է, ձեր պապայի բակում չեն։ Մամու պապայինն է։ Ոչ մեկի նախարարությունը քույլա տվել։ Անում են, այս մարդիկ ոչ մի վնաս չեն տալի։ Դե բայց այնտեղ կողքը դամբարաններ կան։ Դե էդ էլ սնունդը ոնց որ դարձնում է հոգևոր սնունդ։ Լավ, ուրիշ ինչ որ պատահական անցորդ եղել է այդ կողմերը ու այդ ամեն ինչը տեսել է։ Պարզվում է հետեգալը, մասնավոր ինչ-որ կազմակերպություն վարձակալել է գառնի հետանոսական տաճարը և այնտեղ անցկացնում է բանկետ։ Ի պատասխան իմ հարցի, թե ինչու է դա փակ, ինձ ասվում է, որ պաշտոնական պատվիրակություն է ժամանելու։ Սամվել Ֆարմանյանն էլ սովորականի պես կատարում էր իր ՀՀ քաղաքացու պարտքը։ Այդ որը զբոսաշրջիկ էր բերել Գառնի Գեղարդ։ Հա, դա իրոք բոլորի սուրբ պարտքն է, եւ վերջը ում համար է այս յուրահատուկ ճաշկերույթը։ Կենտրոնական բանկի միջոցառում կորպորատիվ չէ։ Ո՞վ է անում դա։ Էականն է, որ վայրը ճիշտ անտրված։ Ինչու՞։ Ո՞տե մարդիկ պետք է գան տեսնեն ինչ-որ ձևով մատուցվես։ Տաճարը, այս հնությունը, որ մարդիկ իմանան ինչ կա այս երկրում։ Ուզում ասի, եթե սեղանաթոր չլինի, հայ մշակույթը չի մարսվում։ Ես այսքան տարի սխալ եմ գնացել Գառնի։ Բա խեղճ մատղաշ զբոսաշրջիկները եկել հասել էին Գառնին տեսնելու համար։ Բայց բոլորն են մեղավոր։ Դուրս գան, ոչ մեկի վնաս չի տա։ Պրեսը ձենից չենք, ձենքերով չենք մտնում, իրանք միջոցառումը չացնենք։ Ու ի՞նչ, տենց էլ չթողեցին։ Բայց Ֆարմանյանը իշխանության ներկայացուցիչ է, մի ծանոթ չկար։
Բնականաբար տեղում կապնվում ենք մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանի հետ եւ Տիկին նախարարի միջամտությունից հետո հարցը կարգավորվում է եւ մեզ թողնում են որպես բացառություն մուտք գործելու։ Մի րոպե, սա ամենախնդալու պահն է։ Մշակույթի նախարարությունը պաստորեն տեղյակ է։ Լավ, նրանք չի կարելի։ Հա, աչքա թող են կարող արել, բայց հիմա պետք չի չափազանցնել ասել, որ տեղյակ են ու չեն կանխել։ Գառնի տաճարի տարածքում երեկո կազմակերպելու դիմաց կենտրոնական բանկը 1,120,000 դրամ է վճարել։ Իդեպ Երևանում լիքը օբյեկտներ փակելու գինը մի քանի անգամ ավելի բարձր է։ Մեկը հարիֆ են, Զվարթնոսը կարային վերցնեն 700,000-ով։ Դրանց Երևանի Երևանը փակելու համար ինչքան կուզեն։ Սա զանգ է։ Չարաբաստիկ ճանապարհ տրանսպորտային տուգանքները ոնց որ ուզում են նվազեցվեն։ Է, չէ, այս ոլորտում ագին առաջատար էինք, Վրաստանին տվել անցել էինք, Ռուսաստանին, համարյա Չեխիային հավասար տուգանքներ ունենք։ Ավելի քիչ ես վճարելու, չհասկացար։ Հա, բայց ասել մի անգամ։ Առավել շատ դժգոհություն առաջացնող խախտումներ, օրինակ հոցգիծը, խախտելու դեպքում առաջարկվում է 10-ի փոխարեն 5000 դրամ տուգանել։ Արագությունը գերազանցելու դեպքում միանավակ 10000-ի փոխարեն 1000 դրամ կտուգանվի գերազանցած յուրաքանչյուր կիլոմետր ժամը։ Այսօր, գիտեք, նախատեսված է 10000 դրամի չափով տուգանք, մենք առաջարկում ենք յուրաքանչյուր 1 կիլոմետր ժամ արագությամբ գերազանցելու դեպքում նախատեսել 1000 դրամ։ Դե լավ, ագին ժանով կարելի է խախտել։ Բայց այդ արագաչափերը հաստատ այնս ճշգրիտ են չափում արագությունը։ Եսիմ, դե նախինում բողոքներ չեն եղել։ Ակիլես ավտովարորդների իրավունքների պաշտպանության կենտրոնի նախագահ Էդուարդ Հովանիսյանը հայտնեց, որ SD580 մոդելի արագաչափերը 1 կիլոմետր ժամ անճշտություն ունեն։ Լավ, դե հիմա 1000 դրամը մեր հայրենի պետ բյուջե է գնում։ 50%-ը մասնավորին է գնում։ Fuck։ Լավ, կենտրոնանանք ինչ-որ բարի բաների վրա։ Կառավարությունն առաջարկում է բարձրացնել կյանքի համար վտանգավոր խախտումների տույժերի չափերը, օրինակ հեռախոսով խոսելու դեպքում 3-ի փոխարեն առաջարկվում է 5000 դրամ տուգանել։ Հանրային տրանսպորտում ծխելու դեպքում տուգանքի չափը հասցվում է 20000 դրամի։ Հա, հա, շատ լավ է։ Ռաբիզա ադրբեջանական երաշտություն միացնելու համար չկա տուգանք։ Դե չէ, լավ, դժվար։ Բայց էլի կյանքի համար ահագին վտանգավոր է։ Առաջարկում ենք անպատասխանաբար չվճարելու դեպքում 30 օրվա ընթացքում ընդամենը ավելացնել 25% չափով տուգանքի չափը և 60 օրվա ընթացքում չվճարել դեպքում 50% չափով նախկինում եղած հնգապատիկի կամ 500%-ով չափի փոխարեն։ Դե լավ չէ, ոնց էր արդեն լկստվացնում եք մեզ։ Դե իրականում այդ նախկին հնգապատիկն էր աննորմալ, շատ այնպես որ դրա ֆոնին, հա, 50%-ը համեմատաբար քիչ է երևում։ Մի խոսքով շատ թույն բարեփոխում է վարորդները կուրախանան եւ ընդդիմությունը, չէ՞ որ սա իրենց 12 պանջներից մեկն էր այս տուգանքիների նվազեցումը։ Ճանապարհատրանսպորտային տուգանքների նվազեցման մասին կառավարության օրենսդրական նախաձեռնությունը քառակի 12 կետերից մեկի պահանջի կատարում չի համարում։ Կառավարության ծրագրում է հստակ նախատեսված։ Ոնց։ Հա, ասենք թե նախատեսված է կառավարության ծրագրում, բայց կարելի է չէ առիթ օգտագործել ասել ընդդիմություն ջան, ասել ձեզ, ոնց որ հա, Սիկյանը ուղղակի քաղաքական գործիչ չի, ՀԿ խմբակցությունից ինչ որ մեկն ու մեկին հարցնենք, հաստատ կասի, որ ընդառաջ գնացին քառակի պահանջներին, քաղաքական մշակույթ են ձևավորում։ Կառավարության ծրագրում բազմաթիվ բաներ կան, հանրապետական կուսակցության նախընտրական ծրագրում, նախագահի ծրագրում, որ եթե դրանք իրականացվեն, դա չի նշանակում, որ պահանջներ են կատարվում կամ եւ այլն։ Բայց այդ կետերը կատարելը վատ բան չի, ոչ էլ զապատլոյա, հակառակը առողջ քաղաքական համակարգի առաջին սիմպտոմը կարա լինի։ Անկամ եթե նախատեսել էին, որ կարելի է չէ՞ գոնե տպավորություն ստեղծել, որ մեր իշխանությունը ու մեր ընդդիմությունը տարբեր մոլորակների վրա չեն գտնվում։ Ինչեւ իրենց նաեւ առաջարկությունները ներկայացնելը մեր քննարկման ուղում դա եղել է, որ մենք պետք է մեղմացնող առաջարկություն ներկայացնենք։ Լսի, ասես որ ասում են, մոտը տպավորություն է ստեղծում, որ ընդդիմությունը այսօրվա տուգանքների չափը սահմանել ոչ թե կառավարությունը։ Հա, այտենց ավելի դրամաբանական կլիներ իհարկե, բայց փաստը մնում է փաստ, որ այդ տուգանքները իշխանությունն է սահմանել։ Ու հետո անմիջապես ծրագրելա դրանք իջեցնել։ Չէ՞ որ կարող է կարմիր գծերն էլա ծրագրված սեպտեմբերից վերացնել, միանգամից ասեք իմանանք էլի։ Դա պետք է եւի հասնենք նախքան կառավարությանը եւ նոր կառավարությանը։ Սա նոր կառավարության առաջարկած առաջարկությունն է։ Այ եթե հին կառավարությունը ու նոր կառավարությունը նույն կուսակցությունից լինեին, այն ժամանակ հնի ու նորի գործողությունները չէին տարբերվի, բայց քանի որ ինչ որ բան սխալ եմ ասում, նույն կուսակցությունից է։ Հա, նույն կուսակցությունն է։ Լավ, հասկացա։ Ավելի շատ չհասկացա։
Իսկ այսօրվա սոցիալական գովազդը նկարանվել է մեր հասարակության չարիքներից մեկի դեմն առնելու համար։ Հուսանք կաշխատի, եթե գոնե մի քանի դեպք կանխենք, էլի լավա։ Շատ հաճախ մեր քաղաքի կենտրոնում մշակութային եւ հանրային վայրերում կարելի է տեսնել սպորտային համազգեստ հակած մեր համակարգակցներին։ Բայց քանի որ մարդկանց արդեն 80%-ը լսել է, որ սպորտային համազգեստում նման վայրեր գնալ մի տեսակ արդեն չի դզում, նվիրյալները գտել են հարցի լուծումը։ Նրանք սկսեցին կրել վելյուրից կամ թավշյա սպորտային համազգեստներ։ Այսօր մենք հավաքվել ենք այստեղ մի շատ կարևոր բան ասելու համար։ Բանն այն է, որ սպորտային համազգեստը մնում է սպորտային համազգեստ։ Անկախ նրանից վելյուրիցա թե թավշյայա, սևա թե ոսկեզոցա, վրան արմանիա գրած թե վագրիկա, քարերովա թե չէ։ Մենք գիտենք, որ դրանք շատ հարմար են, գիտենք, որ դրանց համար գուցե մի փոքր ավելի շատ եք վճարել, բայց հավատացեք, բովանդակությունը դրանից չի փոխվում։ Միևնույնն է, դա շարունակում է մնալ սպարտիվկա։ Հա, չի ուզում ես բառը ասել, բայց դա պետք է։ Սպարտիվկա։ Պահեք այդ սպարտիվկաները սպորտային միջոցառումների համար կամ ուղղակի տանը ֆրֆրացեք 21-րդ դարն է վերջիվերջո։ Իսկ այսօրվա Arm Comedy-ն այսքանն էր։ Վերջում դիտեք օրվա բոց վիդեոն։ Դե, արիսրանից հետո պայմանավորվենք վիդեո բոց։ Այ կոմը լավ է ստացվում։ Վիդեո բոցը։ Հարգելի գործընկերներ, մենք շարունակում ենք մեր աշխատանքները, արձանագրենք, որ այս պահին ազգային ժողովում տեղի ունեցավ արիտուն ծրագիրը և վիշակ պատգամավորները վերադարձան ազգային ժողովի դահլիճ։ Where's all of my kid, the baby? And he keeps them out of sight. Do you know where that shark bites? Sorry, pes napastakesh. Darav ragatski khar. Արդեն մի քիչ շուտ ընթունեին էլի այդ օրենքը. Նա խոշտանգվեց գնաց, բայց նա փրկեց դրանով հազարավոր այլ նապաստակների եւ մենք պետք է նրան հարգենք դրա համար։ Արա, բայց կարենք շարմեի համար հանձնեինք։ Չփայմեցինք, ջոգեր։ Բայց նա չէ որ ուշա։ Բաց, բաց, բաց։